Բա ո՞նց եք անում։ Մեքենաներով։ Որտեղից։ Տարբեր տեղերից։ Որ ջուր չկա, խիչ եք մի հատ կռանդից բանից դնում է, ափսոս է ջուրը չի։ Դե այսօր բացել ենք։ Հա։ Հիմա կա, հիմա խնդիր չկա։ Հա, բայց վատ կլինի։ Պարոն վարչապետ, մեկը թափում է, էլի, տեղ չունի, ռեզերվուար չկա։ Պարոն վարչապետ, Գալիս է ոռոգման ջուր է։ Կես խմելու է, կես ոռոգման։ Հիմա ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ գալիս եմ կանգնում։ Ասում եք ջուր չի լինում, օրերով ջուր չի լինում, եկել եմ չռ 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 չռ, ասում եմ, էս ինչ ջրեր ա։ Պարոն վարչապետ, Օգոստոս ամսին։ Քյարիզները հնարավոր Քյարիզը կապ չունի, խիչ եք մի բան դնում, փակում, սա ես չգիտեմ ինչ ա, բայց չի կարելի։ Ես այն օրը կառավարության նիստում ասում եմ հետևյալը, ասում եմ, որ Երևանում քանի հատ ջրի բաժանորդ կա, ով գիտի։ Ասենք ենթադրենք մի քանի 100,000 ջրի բաժանորդ կա։ Ասում եմ, ատամ լվալիս ամեն մեկը 5 վայրկյան, 5 վայրկյան ջուրը առանց նպատակի թողի ջուրը չռա, այդ նշանակում է Հայաստան Շվանի ձորի նման 62 բնակավայր ջրից զրկվում է։ Սա հիմի ես չգիտեմ քյարիզ ա, ինչ ա, ասում եմ, սա վերաբերմունք ա, ժողովուրդ ջան։ Հայաստանում հազարավոր սենց պուլպուլակ կա։ Ասում են, ժողովուրդ ջան, ուր գնում ես, ասում են, ջրի պրոբլեմ կա։ Սա ջրի նկատմամբ քյարիզ ա, ինչ ուզում արնի, բայց գալիս եմ կանգնում, ասում եմ, ջուր չկա, չռ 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 չռ։ Ձերեն քյարիզի ելքից դուրս է Հա, գալիս։ օքեյ, եղբայր, բայց դուք ջուրը որ ելնում ա, սենց եք օգտագործում, դրա համար է ջուր չկա։ Սա վերաբերմունք ա ջրի նկատմամբ։ Սա վերաբերմունք ա ջրի նկատմամբ։ Ու մենակ դուք չեք։ Ես էլ եմ տենց, բոլորս էլ տենց ենք։ Ջրերը չռ թողած, ասում ենք, հա, ջուր չկա հանրապետություն։ Մենք ջուրը տալիս ենք, ասում են ջուր չկա, քաշեք, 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 հենց քաշում ենք, ուր գնում ես բացած։ 2 ամիս հետո այդ ջուրը չի լինել։ Բա, սենց որ գնա մի ամիս հետո չի լինելու, ստորերկրյա ջրեր են դրանք։ Հիմա որ այդքան ասում եք, ժամանակին սպասարկել, էս անել, խողովակները, Ուտեչկաները վերացնել։ Ում անել։ Այդ որ ասում եք նասոսը տվեք, նասոսը տվեք, նասոսը տալիս ենք, էլեկտրական հոսանքը ծախսում ա, ջուրը մղում ա, այդ նասոսի հոսանքի փողը ո՞վ ա տալիս։ Ո՞վ ա տալիս։ Բոլոր դեպքերում հասկանալի է։ Պետության կողմից էլ է։ Չէ, այսօր ջրային համակարգի վրա 8 միլիարդ դրամի պարտք կա։ 8 միլիարդ դրամի։ Պարզ ա, հիմի կարակ ասեք, այն մեկը սենց արե, այն մեկը նենց արե, օքեյ, շատ լավ։ Բայց արդյունաբերական հոսանքի, մենակ հոսանքի սակագինը այդ 11 դրամից, այդ մի քառակ, հա? Մի խորանարդ մետր ջուր մղելու համար անհրաժեշտ հոսանքի գինը 11 դրամից հաստատ ավելի շատ է։ Ուրեմն պետք է մենք խնայենք մեր բնական ջրի ռեսուրսները, պաշարենք, այդ փողը չծախսենք, ուրիշ տեղ ծախսենք։ Չէ, պետք է ջրի գինը բարձրացվի։ Պետք է ջրի գինը բարձրացվի, որ լինի շուկայական, որ այդ ամեն ծախսը հնարավոր լինի անել։